Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում հարուցված քրեական գործով իրականացված մեծածավալ քնչական եւ այլ դատավարական գործողությունների, ինչպես նաեւ դրանց զուգահեռ Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության հետ համատեղ ձեռնարկված համալիր օպերատիվ հետախուզական արդյունավետ միջոցառումների շնորհիվ հնարավոր է եղել բացահայտել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձանց կողմից քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու եւ ղեկավարելու վերջինիս մասնակցելու կամ ներգրավվելու հիշյալ խմբավորման մասնակցին կամ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձին դիմելու հանցավոր սխեմաներ։ Քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձի կողմից քրեական ենթամշակույթ կրող խմբավորում ստեղծելու եւ ղեկավարելու հիմնավոր կասկածանքով 2020 թվականի օգոստոսի 25-ին Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտը բերման ենթարկվել օրենքով գողի կարգավիճակ ստացած Օշականցի Գևորիկ Մականվամբ ԳՄ-ն, ով նույն օրը քրեադատավարական օրենքով սահմանված հիմքերի արկայության պայմաններում ձերբակալվել է։ Քրեական գործով ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ օրենքով գողի կարգավիճակ ստացած Օշականցի Գևորիկ Մականվամբ ԳՄ-ն քրեական ենթամշակույթ կրող խմբավորման կողմից սահմանված ու ճանաչված վարքագծի կանոնների համաձայն, ստանալով եւ պահպանելով քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակը եւ հանդիսանալով այդ կարգավիճակով ու միջանձնային հիերարխիկ հարաբերություններով օժտված անձանց միավորման անդամ, 2020 թվականի փետրվարի 22-ից հետո շարունակել է պահպանել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակը եւ ստանձնել է մասնավոր, այն է, պարտք մնացած գումարի վերադարձման խնդրին վերաբերող վեճի, իր անօրինական ազդեցությունն օգտագործելու եւ սպառնալիքի միջոցով իրեն դիմաց անձի օգտին լուծելը։ Մասնավորապես, քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող ԳՄ-ն իրեն դիմաց ԱՊ-ի օգտին մասնավոր հարցին առնչվող, այն է, նախկինում գրավադրված ոսկու դիմաց պարտք մնացած եւ ձկան վաճառքից գոյացած գումարները ՍՍ-ի կողմից չվճարելու վերաբերյալ առաջացած վեճը խնդիրը լուծելու համար օգտագործել է իր անօրինական ազդեցությունը։ Նա 2020 թվականի մայիսի 17-ից սկսած զանգահարել է ՍՍ-ին եւ սպառնալիքներ տալու միջոցով հանձնարարել է նրան համաձայնության գալ Պարտատիրոջ ԱՊ-ի առաջարկի հետ, ով օգտվելով ԳՄ-ի հովանավորչությունից ՍՍ-ից պահանջել է 4800 ԱՄՆ դոլար, 1550000 ՀՀ դրամ եւ նրան պատկանող Արմավիրի մարզում գտնվող ձկնաբուծական լճերի ափամերձ հատվածների հողատարածքների սեփականության վկայականները։ Նույն քրեական գործի շրջանակներում բերման են ենթարկվել եւս 4 անձինք։ Նախաքննական մարմնի կողմից բերման ենթարկված անձանցից 3-ը Հայաստանի Հանրապետության քրեադատավարական օրենսգրքով սահմանված հիմքերի արկայության պայմաններում ձերբակալվել են, իսկ մեկի նկատմամբ խափանման միջոց է կիրառվել ստորագրություն չհեռանալու մասին։ Բացի այդ, Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում քնվող մեկ այլ քրեական գործով նույն օրը Հայաստանի Հանրապետության արդարադատության նախարարության քրեակատարողական ծառայության հետ համատեղ ձեռնարկված օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում ձեռք են բերվել բավարար փաստական տվյալներ այն մասին, որ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող քրեական հեղինակության կարգավիճակ ունեցող, այսպես կոչված զոննայող հանդիսացող ԱԹ-ն 2020 թվականի փետրվարի 22-ի դրությամբ շարունակելով պահպանել քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակը 2020 թվականի փետրվարի 22-ից սկսած նաև ղեկավարել է քրեական ենթամշակույթ կրող խմբավորում։ Մասնավորապես, Արմավիր քրեակատարողական հիմնարկում պահվող անձանց նկատմամբ իրականացրել է վերահսկողություն նրանց շարքերում կարգ ու կանոն պահպանելու նպատակով քրեական ենթամշակույթ կրող խմբավորման անդամներ հանդիսացող եւ դրա կողմից հետապնդվող նպատակների իրականացմանը ներգրավված տարբեր անձանց տվել է կոնկրետ հրահանգներ, իսկ մասնավոր հարցերին առնչվող վեճերը խնդիրները լուծելու համար հանձնարարական կազմակերպել եւ վերահսկել է նաեւ այսպես կոչված օբշակի գումարների հավաքագրումը եւ տնորինումը։ Միաժամանակ ձեռք են բերվել փաստական տվյալներ այն մասին, որ ԱԹ-ն, գտնվելով արգելանքի տակ Արմավիր քրեակատարողական հիմնարկի 3-րդ տեղամասի 30-րդ խցում, քրեակատարողական հիմնարկում պահվող կալանավորների եւ դատապարտյալների նկատմամբ իրականացրել է վերահսկողություն, մասնավորապես իրեն դիմաց տարբեր անձանց խնդրանքներով կարգավորել եւ վերաբաշխել է քրեակատարողական հիմնարկում գտնվող եւ նոր տեղափոխված անձանց պահման վայրերը, տեղամասերը եւ խցերը, հետեւել է կալանավորների եւ դատապարտյալների կողմից մոլախաղերի մեջ ներգրավվածությանը, արտոնյալներին զերծ պահելով դրանից, քրեակատարողական հիմնարկի այլ տեղամասերի արտոնյալ կալանավորների եւ դատապարտյալների հետ քննարկել է տվյալ տեղամասում վերահսկողությունը թույլատրած եւ կալանավորված անձանց շրջանում հեղինակությունը կորցրած այսպես կոչված մեկ այլ զոննայողին պատժելու հարցը։ Հանցավոր ճանապարհով ձեռք բերված առարկաներ ու արժեքներ հայտնաբերելու նպատակով վերենշված անձանց բնակարաններում հիշատակված քրեական գործերով կատարվել են
ընդհանուր թվով 6 խուզարկություններ, որի արդյունքում հայտնաբերվել եւ արգրավել են տարբեր տեսակի թմրամիջոցներ, բջջային հեռախոսներ, վեճի առարկա հանդիսացող հողամասերի սեփականության իրավունքի գրանցման վկայագրեր, ինչպես նաեւ քրեական գործի համար նշանակություն ունեցող այլ առարկաներ։ Ձեռնարկվում են ակտիվ միջոցառումներ հանցավոր սխեմայում ներգրավված մասնակիցների կողմից այլ հանցավոր դրսևորումների արկայությունը պարզելու, հնարավոր հանցավոր դրսևորումները կանխելու, խափանելու ուղղությամբ։ Ազգային անվտանգության ծառայությունը հորդորում է հանրությանը զերծ մնալ նյութական կամ ոչ նյութական օգուտ կամ այլ առավելություն ստանալու կամ իրական կամ ենթադրյալ իրավունքներն իրականացնելու համար քրեական ենթամշակույթ կրող խմբավորման մասնակցին կամ քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ ունեցող անձանց դիմելու գործելավոճից և ցուցաբերել բացառապես իրավահպատակ վարքագիծ, և հիշեցնում է, որ այդ գործողությունների համար սահմանված է քրեական պատասխանատվություն։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով, դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։